Ողջույն։ Հեռախոսս դրել եմ սպասման ռեժիմ ու պետք է սպասեմ 5 վայրկյան, որ նոր միանա ու ամեն անգամ մոռանում եմ փոխեմ։ Չնայած լավա, սենց որ պահում ես, պատրաստվում ես։ Տեսքդ ես նայում։ Լավ, մի խոսքով։ Մի քիչ առաջ մենք, այսօր ասեմ, որ գիրեքի, մի քիչ առաջ ես ամուսինս ուղիղ եթեր ենք ունեցել։ Ու շատ շոկ է, հավոշ է։ Շոկ է։ Կալոր։ Ու մենք շոկին գնացել էինք խանութ, քանի որ ուղղակի ուզում ենք երիկունը մնանք տունը հանգստանանք, այդ ու ասեմ, որ ինչ ենք առել, գնացել էինք Ավրերա խանութ, ձեզ Ավրերա խանութ ծանոթ էին բլոգներից, ես ունեմ տեսանյութ Ավրերա խանութից, կարող եմ լինքը թողել նկարագրության բաժնում, կարող եք մտնել նաև։ Եվ հիմա ձեզ ցույց տամ, թե ինչ եմ գնել։ Մի քանի բան եմ գնել, շատ բան չեմ գնել։ Շաբաթվա ընթացքում էլի կգնանք, եթե հետաքրքիր բան գնաց լինեմ, ցույց կտամ ձեզ։ Ուրեմն գնել ենք շոկոլադ։ Այս շոկին այդքան էլ չի խմբում շոկոլադ, բայց մեկ-մեկ ուղղակի անդրաժեշտ է լինում, մեկ-մեկ ուղղակի ցանկություն է լինում, որ խմենք։ Կապուչինո եմ գնել, իրա մեջ 6 հատ է, այստեղ այս կապուչինոները առանձին շատ թանկ են, հեսա կասեմ գինը, ուրեմն, հեսա սպասեք, հեսա լրիվ ցույց տամ, ասեմ, տնտեսականից այսպիսի ծեռների օճար ենք գնել, հեղուկ օճար, սա հապալաս, ոնց որ, այո, ոնց որ հապալաս, այստեղ սավիլա ենք գնել նորից, 3 հատ սավիլայի հյութ, 2 հատ այսպիսի վանիլային կաթ եմ գնել, զեղ չես, ու կատ վերցրել եմ, շատ համեղ է, ես եվս էլի սալոր եմ գնել, 3 հատ, և սունկ, վայ, և սունկ, սունկ եմ գնել, ուրեմը շուկայում ավելի թանկ է, քան այս խանութում, և որ տեսել եք են կապույտ ամաններով ձեր ցույց եմ տվել իմ գնացներից, Ավրերայում 13 պեսո է, 13 ու մի քիչ, իսկ հենց այդ նույն տարայի մեջ շուկայում 23 թե 25 պեսո էր, դրա համար ընդեղից չէ, սա նույն գինն է ուղղակի կիլոյով, այն անգամ ես վերջերս սարքել էի համեմունքներով, տալիս ասած հեղադրատոմսը, բայց համեմունքները ես ավելացրել, շատ համեղ էր ու որոշեցի ևս մեկ անգամ գնել։ Այսքանն է այսօրվա առևտուրս, այսքանին մենք տվել ենք, տադան, ուրեմն 94, չէ վայ, գներեք, 105, 105 պեսո, 105 ու 68 պեսո, իսկ դահանում է 2500 դրամ սահմաններում, այսքանը, այստեղ հայաց կապուչինոն, հես ասեմ ինչքանը, կապուչինը 31, հաճիշտ է, 31 պեսո է 6 հատը, այսինքն անումա դոլարու կես, այս դոլարու կեսին քանի հատ մակկոֆ է կարելի առնել Հայաստանում, չէ, այդքան էլ թանկ չի գալի, ուրեմն, ես մտածում եմ, որ թանկ է գալի, բայց չէ, լավ, ուրեմն այսքան այսօրվա առևտուրս, բանջարեղենները առավոտ գնացել ենք, այդքան էլ այնտեղ ինչ-որ տարօրինակ բան չկար գնելու, գնաց, դրա համար ցույց չեմ տվել, ուրեմն այսօր այսքանը, կհանդիպենք մյուս հատվածում, առայժմ, այսօր մենք խմորեղեններ ենք գնել, սա այսօրվա չէ, ս
սա ինք գնել բետոն սա ուզեց և ես սա եմ ընտրել ճիշտ ասած մի փոքր եմ ուտելու բայց մի տեսեք դուրս եկավ ախորժելի է տեսքը այդպես ինձ փաթաթում են տպրակով որ չթափի իր վրա ուրեմն ելա էս ֆրեսան ու ջեմ Ես թվում է ելակի ջեմ է, իր մեջ շերտավոր խմոր է, ելակի ջեմ ու կոկոսի փաթիլներ վրեն, քերած, առաջ անգամ եմ ուտում, մի տեսեք նենց ախորժելի տեսք ուներ, սա ուտեմ, ու այդտեղ ես կապուչինո եմ սարքելու համար, իսկ պետոն իր համար, ու իր մեջ ուրեմն ապխտած երշիկը, այո, և բետն իրը համար սովորական սովջը պատրաստել, կերյած բոներ խամոն, ուզում էր ապխտած երշիկ դիներ, բայց արդեն կա, բերևասա բոներ, այդտեղ միատել, տենես ունը մաս, այս պետոյի սուրջը համեղը, բայց ուղակի ես որ կապուչինը ինք գնել, որոշացի կապուչինը խմեմ, տատան, ողջույն, մեր մոտ երկու շաբթի է և ես օրը սկսում եմ մեքսիկական ուտելիքով և այսօր պատրաստում եմ մոլե, եթե դուք տեսել եք իմ նախորդ վլոգը, այնտեղ մենք գնել ենք մոլեի խմոր և այսօր ես այն պատրաստում եմ, ձեզ համար արդեն մի շաբաթ անցել է, բայց ես նոր եմ տեղադրել վլոգը, այնպես որ հիմա հաջորդ օրն է և որ արդեն մոլեի այդ խմորը գնվել է, մի խոսքով այստեղ հիմա իմ մոտ գործընթաց է ընթանում, հիմա ես ձեզ ցույց տամ. Ես այստեղ մեքսիկական բրինձ եմ պատրաստել, կարմիր բրինձ, եթե չեք տեսել իմ տեսանյութը, ինչպես եմ պատրաստում մեքսիկական բրինձ, կարող եք անցնել նկարագրության բաժին, ես կթողեմ, ուղղակի մի տարբերության, որ եգիպտացորեն եմ լսրել, ահա այստեղ ունեմ եգիպտացորեն, տանջվել եմ, մաքրել եմ, ես թե մեզ քանի բավական է, սա ես կուտամ։ Եվ այստեղ իմ մոտ եպվում է հավի միս, սա ուղակի սպասում ենք, որ եպվի, հետո նոր պետք է պատրաստվի մոլե այդ լուծույթը, ու մոլեի այդ խմորն է, ես բացելու եմ այն, ինչպես ենք անելու, պետք է սպասենք, որպեսի հավը եպվի և այդ ջուրը, որի մեջ եպվել է հավը, պետք է ավելացնենք մոլեին, կես բաժակ, ինչ-որ տալիս եմ հարցել, առաջ անգամ եմ ես պատրաստելու, տեսնենք ինչպես է ստացվում, ձեզ էլ ընթացքին ցույց կտամ, հիմա ես սպասում եմ հավը եվվի, այս բրինձ արդեն եվվել է, պակեմ, և այստեղ ես սուրջ եմ խմում կապուչինը, և որ գնել էի, բաժակս մեջ է, բայց կիչը իրա մեջ, այսօր ես ինձ թույլ եմ տվել երկու հատ պեչենի եմ կերել, փոքրիկ պեչենի, հեր օրս այսպես է սկսվել, մի տեսակ այսպեսի ծանկություն ունեցա պատրաստելու, համել կիմանամ ձևը, կամաց չիչ-չիչ մոլեի տեսակները փորձենք, իսկ ինչ վերաբերմ է մոլեի բաղադրատոմսին, ժողովորդ իրանք շոտ, շոտ են, ես կոնքրետ մեկը չեմ կարող ասել, չնայած ասելու դեպքում էլ չեմ կարծում, որ զայլակ ունենակ սարքելու այսպես հայրեն ասված, քանի որ ինքը շատ-շատ երկար գործ ընթաց է, շատ պահանջվող բաղադրատոմս է, բաղադրիշներ ունի, սում է մեծ մասը ինչ-որ մեքսիկական համեմունքներ են, բայց ես գնայեմ մի օր տեսնեմ ինչ է,
իրանք շատ տարատեսակ են։ Փորձեմ գտնել ամենահեշտ ձևը, մտահաբար մտա YouTube եւ տեսա, որ Աննան է ու եթերում։ Ահա, այսպես։ Ողջույն, Աննա։ Ահա թե ինչպես եմ ես ձեզ հրավիրում մոլե ուտելու։ Այ, լավ, ուրեմն իմ սուրճը կամաց ես խմում եմ, Աննային լսում եմ, եւ այստեղ արդեն իսկ խաշվել է իմ հավիկը եւ պետք է ուղղակի մոլեն բացել։ Ահա այստեղ եմ պատրաստելու մեքսիկական ուտելիքը, մեքսիկական տարայի մեջ, եւ հիմա բացում ենք մոլեն։ Ուրեմն ես ձեզ ասեմ, որ մոլեն առաջի ուտելիքն է, եւ որ ես եկա Մեքսիկա, առաջի ուտելիքն է, որ ես հավանել եմ։ Ահա։ Հիմա ուրեմն ինչ եմ անում, հիմա պետք է սալոցնեմ, նայեք իր բաղադրությունը, հա, այսպես է։ Այսպես ինքը տհաճ տեսք ունի, կներես, ուտելիքին տհաճ չեն ասում։ Ես ուղղակի կներեք, ես հեռախոս դրել եմ գազաճախին, հուսով եմ չի վառվում։ Ուրեմն այս հյուսը դնում ենք այս մանի մեջ, ոնց անեմ, որ դուք տեսնեք։ Ես փոխեցի, որպեսի համ հեռախոսը չտականա, այստեղ գազաճախին էի դրել, համ էլ հարմար լինի, հա, այս հատվածից։ Ուրեմն այստեղ անցնում եւ եւ կամաց-կամաց ավելացնում ենք հավի հյուսը, այդ ջուրը, հա, ու պետք է խառնեմ։ Իսկ թվում է այս փոքրիկ բաժակով հերիք է, քանի որ ինքը չպետք է լինի շատ ջրիկ։ Եվ որ ինքը տաքանում է, այսպես բացվում է, հուսով եմ չի ինգնի սային վրա, իր մեջ կոնջութի սերմեր կայն, այսպես ուղակի պետք է անթատ խառնել, որպեսի համ չվարվի։ Ինչ է եղել, եվ վարվում է, առաջ անգամ որ դարձ չստացվի, հուսով եմ ներելի է։ Եվ ինչ ենք անում, եւ պետք է հավի միսերը լցնենք մոլեի մեջ։ Ամենը մոլի գրակերը եւ շատ թողել եմ։ Ես դեռ այս ականջի ծայրը լսում եմ Աննային հորենի արձազրույց։ Ուրի եթե այսպես իր ջուրիկից, որ իր մեջ կարծա ոչինչ, իմ մոլեն ավելի քիչ էր, քան պատրաստած հավը, ապրեք այսպես պետք է խառնել։ Մենք շատ քիչ ենք ացել, որ շուտ ուտենք բացնի, բայց մեր հավը ոնց որ ավելի շատ է եղել, քան մոլեն։ Մի խոսքով ես ավարտին հասցնեմ եւ ձեզ ցույց կտամ։ Ահա եւ պատրաստ է իմ մոլեն, հուսով եմ
մեր մեքսիկացիները ինձ վատ բան չեն ասի, ամուսինս կգա, ինչ-որ մի բան եթե պակասեք, կավելացնեմ, բայց այսքան է, լավ շատացավ, մոլեն, եթե պետք լինի էլ իր ջուր կլսնեմ, այստեղ ուղղակի իր յուղն է դուրս գալի միսիկի, և այսքանը, դե ինչ, բարի օրակ բոլորիս, այսօր այսքաններ մեր մոլեն, հուսով եմ հետաքրքիր կլինի ձեզ դիտել այս տեսանյութը և այն մարդիկ, ովքեր այսպիսի կարծիք են հայտնելու յոխ, թու, ես չեմ ուտիս և այլն, ես ինչ զզվելի է, այդ մարդկանց հուսով եմ, չեմ հանդիպի այս վլոգի տակ, ինքը իրականում շատ համեղ է, չգիտեմ, ինքը շատ հարուստ ուտելիք է. Այսպիսով ես սպասեմ ամուսնուս, չնայած որ դեռ շատ կա, իմ ամեր մոտ 3:30 է, ու ես շարունակեմ նայել Աննային և Խորենին, ձեզ էլ ասեմ մի շնոր հանդիպում, առայժմ։ Իմ պատրաստած ուտելիքը այսօր մեքսիկական, ամուսինս փորձել էի առաջի անգամ իմ պատրաստած, ավեր, ավեր կոմեն, սի տե գուստա ունո, դրանք դուրակալ է թե չէ, դե մոլ է դը մի են, դավնա, համովա, համովա, պեպսի, առանց պեպսի, ոնց կարալինի մոլ է, տորտի ունենք այստեղ, մենք այսպես ենք դնում, չասեք, ոյ, հավայով դնում եք, ուտում եք, այստեղ այսպես են թումված, մի խոսքով, ես պեպսի փոխարեն առողջ ալոե վերա հյութ, պրովեչո, կարևոր է հավանեց, չնայած ինքը ամեն ինչն է հավանում, այնքան ուտելու բան լինի։ Ավելացրեցին կունջոտի սերմեր, պատկերացրեք, համը ավելի յուրահատուկ դարձա, քանի որ իրան վաճառում են հենց կունջոտի սերմեր վրան, եթե կհիշեք տեսանյութից, ու թվում էր, թե պակասում է միայն հենց կունջոտի սերմերը, բոված վիճակում։ Ողջույն, հլը նայեք ես Անդրևի վիճակը, ես շունիկն էլ թրչվում ա ներքևում, բայց ինքը բուն ունի, տունիկ ունի ինքը, Յանիս գնա տունը, Յանիս, ինչ անայ։ Ինչ մի անգամից նենց կսեց ես Անդրևը, դու վիճակը, ու բետոն հիմա պետք է աշխատանքից դուրս գա, ես արդեն անհանգստանում եմ, այ, չէի սպասում նման բան, այ, մամա ջան, վախեցա, բնավշեն, մի քիչ կամած, ու պատկե ասեք ես ծարը, սպասեք ես է, ես ձեզ ցույց տամ, ծարը ոնց է շարժվում ու ինքը ես տենց ջարդվել է, ես վախենում եմ, որ հեսը էլի է ջարդվելու, Անդրևային սեզոն է սկսել Մեքսիկայում, այ, վախենալու է, ու ինքը ներքևից բան է եղել, կես է եղել մի մասը, մի օր մտնելու է սենյակ։ Հետեն գրեմ տենամ, ուրը բորդիս դուրս չգամ, միջև Անդրևը չկործնեին։
I'm gonna make. Ես էլ այսօր մտածում եմ, որ ուղիղ եթեր ունենամ, հետո ասացի, չէ, լավ, դե վաղը կունենամ, երեք մազորս ներկել եմ, դեռ ներկա, լավ չի լվացվել, այսօր կլվամ կամ վաղը, կլվամ ու ավելի լավ կլվամ, հա, հետո ասացի պետք է ուղեի մազերս, չորացնեի, այդքան ձենց, սկզգզված վիճակում էր, գիշերը լվացել եմ, չորացրել ֆենով ու քնել ենք, առավոտ սկզգզված վիճակում էր, միջև ֆենեցի, խոնավ էր մնացել, սենց փաթաթել էի, խոնավ էր մնացել ու հիմա ասի սենց փաթաթեցի, մի քիչ առաջն էլ շոք էր, փաթաթեցի, որ արդեն բան էր, խանգարում էր, ինչ շատ շոք էր. Հա ու մտածեցի լավ դե վաղը կմտնեմ, մազերի ներկելու վլոգն եմ դրել, թե ինչպես է բետոն մազերս ներկում, հուսավեմ հետաքրքիր կլինի, դեռ չեմ դրել, նոր մոնտաժ է անում, բայց դուք արդեն տեսել եք, արդեն գիտեք, մի խոսքով հետո վաղը ուղիղ եթեր եմ ունենալու, վաղը ուրբաթ է, առավոտ հելնեմ ու փոստնեմ, որ այս ինչ ամին ուղիղ եթեր եմ ունենալու, առավոտ հանձեր է, գնամ բետոյ հետ խոսամ տենամ, ուրա հոդուր չի եկ է թրչվել, ողջույն, այս է մեր մոտ ուրբաթ է և ես սունկ եմ պատրաստել, սա այն սունկն է, որ տալս է պատրաստեմ, ուղղակի ես համեմունքներ եմ ավելացրել և այստեղ միս եմ տապակել, բիստեք, այս մեկն է մնացել, ուղղակի չեմ վերցնում հենց հավային, և սպասում եմ ամուսնուս, որպեսի գա և ընտրենք, այսօր միայն նախաճաշել եմ, մի հատ խնձոր եմ գրել ու հա, ուղիղ եթեր եմ ունեցել, ընդհամենը ու սրճել եմ ուղիղ եթերի ժամանակ, հիմա շատ սոված եմ, սպասում եմ, որ հասնի իրար հետ հացուտենք, այո, ես արդեն պատրաստեցի, վերջացրեցի և սպասում եմ ամուսնուս, ուր որ է կխոսնի, ասար ուղիղ եթե ունեցել, շատ ուրախանցավ, շատ թեթև, հանգիստ անցավ և շատ շնորհակալ եմ ձեզ, որ դուք այդքան լավն եք ու ինձ լավ խոսքեր եք ասում, ես կարմրում եմ ամեն անգամ կարմրում եմ այդ խոսքերը կարդալուց, մի խոսքով շատ շնորհակալ եմ ու ես մտածում եմ, որ հեսա մի բան եմ պատրաստելու, սկզբից միջևեր ձեզ ցույց եմ տալ, չնայած որ արդեն գիտեք, ես սոնկը պատրաստել եմ իմ ալիքում, ուղղակի համեմունքներ եմ ավելացնում սխտորի փոշի, սև բիբար ու կարմիր չիլի փոշի, ու հա, մեկ էլ այդ պահին զանգահարեցինք Աննիի հետ, ես ասել եմ նրա մասին, Աննի ինդ Մուհամեդ, իրենց ալիքը ներքևում կդնեմ description-ի բաժնում, անպայմանանցեք նայեք և մի լավ զրուցեցինք Աննիի հետ, մի լավ քննարկեցինք թե Եգիպտոսը, թե Մեքսիկան, փոխանակվեցինք իրար հետ այսպիսի մտքերով, պլաններով, փոխանակեցինք իրար գաղափարներով, մի խոսքով վլոգային աշխարհում շատ լավ էր, ժամից ավել է իրար հետ խոսում ենք, ժամ խոսում ենք իրար հետ, խոսում ենք ու խոսում ենք ու այդպես ես համ խոսում էի, համ գործ էի անում, դրա համար վերջում նկարեցի, այնպես որ Աննին սկսել է հայկական տեսանյութեր նկարել, նա անգլալեզու էր իր ալիքը վարում, բայց հիմա սկսել է հայերենով ինֆորմացիա տալ Եգիպտոսի մասին, ես ասեմ, որ առաջի վիդեոն տեսա ու
լրիվ իմ պատկերացածը չէր, հա, ես ուրիշ ձև էի պատկերացնում ու գիտեմ, որ շատ շատեր էր ուրիշ ձև էի պատկերացնում Եգիպտոսը, Կահիրեն եւ այլն, իր ամբողջ քաղաքները, բայց ասեմ, որ մեր պատկերացած երկիրը չի, ինչպես որ օրինակ ասենք Մեքսիկայի մասին, մենք շատ վատ բաներ ենք լսում, շատ վատ կարծիք ենք ունենում Մեքսիկայի մասին, բայց հավատացեք, այստեղ էլ չէ, ու դա ամեն երկիր ունի իր գեղեցկությունը, իր հետաքրքրությունը, այնպես որ հետևեք նաև Անիին, համոզված եմ, որ շատ հետաքրքիր կլինի Անիին էլ, բարևողջույն Անջան, հա, ու ասեմ, որ Անիի ալիքը նաև ամուսնու ալիքն է, մեկ-մեկ կլինեն տեսանյութեր, որ ամուսինը արաբերենով տեսանյութեր կնկարի, բայց ինձ թվում է հետաքրքիր կլինի Անիի հայկական եւ անգլիական անգլերեզու տեսանյութերը, գովազդ Անիի մասին։ Մենք Անիի հետ շատ շուտվանից ենք ծանոթ, միջով բլոգեր դառնալու, ու շատ ենք օգնել միջև, ինձ ինքը շատ է օգնել իր խորհուրդներով, միջև հիմա էլ օգնում է, եւ ես էլ, քանի որ արդեն ահագին փորձ ունեմ, իրան եմ օգնում, թե ինչ թեմաներ դուր կգան ձեզ դիտել, այնպես որ շատ լավ աղջիկ է, չեք փոշմանի, որ հետևեք Անիին։ Ողջույն, այսօրվա վլոգս ուզում եմ ավարտել մեր այսօրվա առևտրով, եւ մենք այսօր գնել ենք, շատ քիչ ենք գնել բանջարեղեն, ավոկադո, ձեռք կանաչին մեզ տվել են այսպես հենց, պիպերներ, կարմիր եւ կանաչ, լիմոն կամ լայն, այստեղ լիմոն են ասում, եթե տացորեն են գնել թալ, այս անգամ սենց խաշած գնում եմ, հետը պճանում է, մենակ ես եմ ուտողով, այդպես պճանում է, միս ենք գնել խոզի, որ տապակինք, և հազար, սա կաղամբի նման է, բայց սա հազար է, ես բարակ տերևներ ունի, և մրգերից գնել ենք կոնտը պագամոս, որ այստեղ բանջարեղենի համար վճարել ենք 41 պեսո, քիչ ենք գնել ես անգամ, այսինքն 1000 դրամ ոնց որ, իսկ միսը առանձին, միսը 50 պեսո ենք միշտ գնում, հերիք է անում, 50 պեսոն ես 1250, այստեղ լոբի ենք գնել խաշած արդեն, և մրգերից գնել ենք խաղող, ցանկանում էի անանաս վերցնեի, բայց շատ մաներ էր այդ մեր ճանապարինը, ավես չկար ուրիշ տեղ գնալու, դրա համար ես շապատ վերցնեմ անանաս, այստեղ դեի հայկի կոկո, կոկոս եմ գնել, վերջպահին մեն բայ չկա, չեմ բերել, եկե տեսանք ամուսինի բայկա, հենարի գնացինք, ու տունը միրգ, կայլ կակտուսի, պտուղները, բանան, և այստեղ տորտիլյա ենք գնել, եգիպտացորենի տորտիլյա, հակած է, դեղին գույնը, դեղին եգիպտացորեն, դա մի խոսքով այսքան էր մեր առևտուրը այսօրվա, իսկ այս նոտայի վրա ես ձեզ ասում եմ, ստեսություն, չմոռանաք դնել լայք, բաժանորդագրվել ալիքին, եթե դեռ բաժանորդագրված չեք, և չմոռանաք սեղմել զանգակոճակը, որպեսզի տեղյակ լինեք նորանոր տեսանյութերով, իսկ այսօրվա համար ասում եմ ձեզ, բայ բայ, կհանդիպենք։